Էսթետիկ ստոմատոլոգիայի առաջատար մասնագետ Ջուն Իվատան է Հայաստան եկել։ Երկօրյա սեմինարի ընթացքում բժշկական ոլորտի ներկայացուցիչներին իր հեղինակային մեթոդների մասին պատմելու համար։ Ճապոնացի մասնագետի մեթոդները թույլ են տալիս պահպանել ատամի բնական հյուսվածքը, հասնելով իդեալական էսթետիկ արդյունքի։ Նրա վարպետության դասերն ու ցուցադրական վիրահատությունները մեծ պահանջարկ ունեն ամբողջ աշխարհում։ Գիտեք, ինձ դուր է գալիս ավանդական ստոմատոլոգիան, բայց ես հասկանում եմ, որ արդեն վաղուց ժամանակն է համադրել ավանդույթները թվային տեխնոլոգիաների հետ։ Մոտ 5 տարի առաջ իմ բժշկական կենտրոնն ամբողջովին հագեցրել եմ ամենատարբեր թվային տեխնոլոգիաներով։ Ջուն Իվատայի դասախոսությունը ոչ միայն Հայաստանում, այլ առհասարակ ամբողջ տարածաշրջանում է առաջին անգամ կազմակերպվել։ Մեզ հնարավորություն է տալիս Հայաստանը դիրքավորել որպես առաջատար երկիր հենց ստոմատոլոգիայի մեջ։ Случайно. Համացանցից իմացա այս հնարավորության մասին։ Սերբիայից Հայաստան եմ եկել հենց այս սեմինարի համար։ Ինձ ամենից շատ պրակտիկ փուլն է հետաքրքրում։ Թեորապես ես պատրաստ եմ։ Ուզում եմ հասկանալ, թե Ջուն Իվատան ինչպես է վարվում ատամի հետ։ Իրական ատամնաբուժները նման սեմինարների են գնում հենց այդ փոքր դետալների համար, այն դետալների, որոնք կարող են հետագայում շրջել ամբողջ աշխատանքիդ ոճը։ Բժիշկների համար այս հնարավորությունը Torii Gate Educational Company-ն է ստեղծել Ակբա Լիզինգի աջակցությամբ։ Սեմինարի գլխավոր գործընկերը Ակբա Լիզինգն է։ Ակբա Լիզինգը ֆինանսավորում է Հայաստանի տնտեսության բոլոր ճյուղերը, այդ թվում առողջապահության ոլորտը իր բոլոր ուղղություններով։ Ուրախ ենք, որ այսօր Ակբա Լիզինգի աջակցությամբ տեղի է ունենում նման մասշտաբի գիտական կոնֆերանս։ Ֆինանսավորելով բժշկական սարքավորումների ձեռքբերումը, Ակբա Լիզինգը աջակցում է առողջապահության ոլորտի զարգացմանը։ Ակբա Լիզինգը Հայաստանի առաջին լիզինգային կազմակերպությունն է և արդեն 20 տարուց ավելի լիզինգային շուկայի առաջատարն է։ Օժանդակում է տնտեսության բոլոր ոլորտներում գործող փոքր և միջին ձեռնարկություններին, գյուղացիական տնտեսություններին, որպեսզի լավագույն պայմաններով ձեռք բերեն սարքավորումներ ու զարգացնեն բիզնեսը։ Առողջապահության ոլորտի տնտեսվարողները պետական սուբսիդավորման ծրագրի շրջանակներում Ակբա Լիզինգի միջոցով սկսած 0.5% փաստացի տոկոսադրույքով կարող են ձեռք բերել բժշկական սարքավորումներ։ Վստահ ենք, որ բժշկական սարքավորումների համալրումը թույլ կտա էականորեն բարձրացնել առողջապահական ոլորտի ծառայությունների որակը և արդյունավետությունը։ Մեր կլինիկան նույնպես համագործակցում է Ակբա Լիզինգի հետ և ունենք բազմաթիվ ձեռքբերումներ հենց Ակբա Լիզինգի շնորհիվ։ Օրինակ, ձեռք ենք բերել մի քանի միկրոսկոպ, հիմա էլ պատրաստվում ենք ձեռք բերել ևս մեկը, և ձեռք ենք բերել ներբերանային սկաներ և այլ սարքավորումներ։ Իհարկե, պայմանները բավականին լավն են ու ձեռնտու բոլորիս համար։ Այսօր Ակբա Լիզինգը ոչ միայն ֆինանսական գործընկեր է, այլև իրական շարժիչ ուժ ոլորտի զարգացման մեջ։ Նման նախաձեռնություններով ընկերությունը նպաստում է, որ Հայաստանում առողջապահական տեխնոլոգիաները հասնեն միջազգային ստանդարտների, իսկ բժիշկները լավագույն գործիքներին ու գիտելիքներին։